Աբաղ Արաբոցյան ադրբեջանական կողմը ռազմական գործողություններ է սկսել Արցախ-ադրբեջանական շփման գծի ամբողջ երկայնքով։ Ակտիվ ռազմական գործողությունները բացի սահմանային հատվածներից հակառակորդը թիրախավորել է Արցախի խաղաղ բնակավայրերը, քաղաքացիական բնակավայրերը, այդ թվում մայրաքաղաք Ստեփանակերտը և Շուշի քաղաքը։ Արդեն հրապարակվել են կադրերը, որտեղ երևում են այն ավերածությունները, որոնք որ այդ հրետակոծության հետևանքով տեղի են ունեցել։ Ցավոք սրտի պետք է ասեմ, որ ունենք նաև քաղաքացիական բնակության շրջանում տասնյակ վիրավորներ և երկու արդեն հաստատված զոհ, Տատ և Թոր, Մարտունի քաղաքից, Թորնիկը 9 տարեկան աղջնակ է։ Եվ այս պայդրությամբ հակառակորդը շարունակում է ինտենսիվ կրակվարել շփման գծի ամբողջ երկայնքով։ Պետք է շատ կարևոր հայտարարություն անեմ, որ քիչ առաջ հակառակորդի կողմից տարածված այն տեղեկատվությունը, որ իբրև թե մի քանի բնակավայրեր են կարողացել գրավել, դա ապատեղեկատվություն է, այդպիսի բան չկա։ Պաշտպանության բանակը կարողանում է, ավելի ճիշտ, պաշտպանության բանակը լիովին վերահսկում է իրավիճակը։ Երկրում Հանրապետության նախագահի արդեն հայտարարել է ռազմական դրություն և զորահավաք։ Արաբոցյան, արդեն վաղ Արաբոցյան տեղի ունեցել ազգային ժողովի արտահերթ նիստը, որտեղ ելույթով հանդես է եկել Հանրապետության նախագահ, այս պահին նախագահի վերահսկողությամբ իրականացվում է բոլոր աշխատանքները, թե քաղաքացիական բնակության հետ կապված, թե տնտեսության և թե ընդհանուր առմամբ ռազմագործողությունների մասով։ Ընդհանուր առմամբ իրավիճակը վերահսկելի է և ուզում եմ ասել, որ բոլոր ջանքերը պետք է գործադրենք, որպեսզի այս իրավիճակը կարողանանք պատվով հաղթահարել և համոզված եմ հաղթահարելու ենք, այս պայդրությամբ արդեն բազմաթիվ զանգեր ունենք, ինչպես Հայաստանի Հանրապետությունից, Մայրենիքից, այնպես էլ Սփյուռքի տարբեր գաղթօճախներից, և բոլորին կոչ ենք անում համազգային մոբիլիզացիա իրականացնել, որպեսզի կարողանանք ինչպես նախկինում, այնպես էլ այս անգամ հաղթանակով դուրս գալ այս իրավիճակից։ Համենք դրանում միանշանակ համոզված ենք։ Ժողովրդի շրջանում միանշանակ կարող եմ ասել, որևէ խուճապ չկա, հանգիստ վիճակ է, իհարկե բոլորը գտնում են հիմնականում ապաստարաններում, քանի որ ինչպես արդեն նշեցի, հակառակորդը այս անգամ թիրախավորել է նաև խաղաղ բնակությանը և դա կատարում է ամենայն լրտիությամբ։ Եվ կապված արդեն տեղեկատվական քարոշչական աշխատանքների հետ, մենք Արաբոցյան արդեն ձևավորել ենք միասնական տեղեկատվական շտաբ պաշտպանության բանակի ներքո և իրականացնում ենք համակարգված աշխատանք։